Արցի համար եք գրանցվել։ Պան Միրզան, քանի որ Հայաստանում գործում է ծրագրային բյուջետավորումը, իսկ ծրագրային բյուջետավորման ողջ հիմքը կանում է նրանով, որ ներկայացնում են ոչ թե թվեր, այլ այդ թվերի ծախսի արդյունքում ձեռքբերված արդյունքները։ Դուք երբ ներկայացնում եք ծրագրի կատարողականը, ներկայացրեցի գործնեության քրոնոլոգիա, հանդիպեցինք, խոսեցինք, ստորագրեցինք, ինչ արդյունքի հասանք, չկար։ Միգուցե մի քիչ ավելի կոպիտ կամ նվազ կոպիտ, որ կարող է լինել, մենք ասում ենք, որ ծրագրի կատարողականի ձեր հաշվետվությունը քրոնոլոգիա, որը բոլորս կարդացել ենք։ Այդ թերթերի պարշիվում թերթեր չկան, լավ, որ գնայինք ներողություն, ունվարի 1-ից վերցնեինք ձեր նախարարության դրատվական բաժինը, այդ ամեն ինչ ընդեղ գրված է եղել։ Հիմա նույն խնդիրը, եթե վերցնենք, կարդանք, ուստեղ չկա, շատ են հետաքրքիր գրքույկ ամենացարքած բյուջեի կատարողական մասին, այդ թվեր ընդեղ գրած են, արդյունքի մասին, ծրագրերի մասին որևէ բան չունենք։ Դուք կարող եմ էլ չհամաձայնվեք ձեր արած արդյունք ա եղել թե ձախողում, բայց պետք է համաձայնվեք, որ դուք արդյունքային որևէ հաշվետվություն չներկայացրեցիք։ Ինչ արդյունքի ենք ասել։ Վերադառնանք մեր արդյունքներին, ձեր արձանագրած արդյունքներին, լավ, հերթով։ Մայիսի 5-ի արդյունքը դուք ճանաչեցիք Արցախի նկատմամբ Ադրբեջանի գերիշխանությունը 40 կիլոմետրով Ադրբեջանն է ճանաչեց այն սխալ 29800 քառակուսի կիլոմետր, հետո տենց մի 50 քառակուսի կիլոմետր հետ տվեցիք, ասացիք, դե սխալը տեղի ունեցա։ Հետո տեղի ունեցա ներողություն Արցախի հաթափումը եւ բռնակցումը Ադրբեջանին։ Իհարկե դուք դա փորձում եք ներկայացնել, թե այ Ղարաբաղի իշխանությունը սենց չաներ, նենց չէ լինի։ Պատերազմը քաղաքականության շարունակությունն է։ Ձեր քաղաքականությունը այդ թոկից, որը ձեր ուսակցության եւ ձեր կառավարության ղեկավարն ասում, գցել էին Հայաստանի վիզը։ Դուք ասացիք Արցախը Ադրբեջանի մաս է, Ադրբեջանը դա ասացի, թե իմաստն է, ինչ կուզեմ կանեմ, դուք էլ ասացիք, մենք ձեռներս լվանում ենք։ Եվ ընդեղ ով ուզում ա լիներ, մեկը դա լինելու էր, որովհետեւ որևէ մեկը չէր հանդուրժի մի երկրում երկու նախագահ, որովհետև դուք ասացիք, եմ մի նախագահ գողություն չունի, ապա լեգիտիմացրեցիք երկու բանակ, որևէ մեկը չէր հանդուրժի։ Եվ վերջը վերջո 10 միլիոնանոց Ադրբեջան եւ 100 հազարանոց Արցախ 1-ին 100 հարաբերությամբ պարզ է, ի՞նչ պետք է լիներ։ Հաստաններ, որ խաղերը, նժարները հավասարեցնում էր, դուք հետ քաշվեցիք, տեսակ ինչ տեղի ունեցավ։ Դրան ընդհանրապես որևէ արձագանք չեղավ, Ադրբեջանի պահանջների գնալով մեծացումը։ Հիմա էլ խոսում են Խոջալուի այսպես կոչված ցեղասպանության մասին, մի արձագանք Հայաստանից չի եղել։ Արդյունքների մասին չասիք, որտեղ արդյունք չկա, ձախողում է, տեսեք, սահմանադրության մասին եք խոսում։ Մենք իրանց մոտ տեսնում ենք պրոբլեմ, իրանք տեսնում են մեր մոտ պրոբլեմ։ Մենք իրանց պրոբլեմների մասին երբ ենք վերջի անգամ խոսը, հրապարակային երբ ենք խոսը։ Իրանք անընդհատ են ասում, պետքա փոխեք, պետքա փոխեք։ Իրանք ասում են, դուք մեզանից տարածք եք օկուպացրել, մենք էլ ասում ենք, դուք էլ մեզնից եք օկուպացրել։ Ինչ տեղի ունեցավ, անհասկանալի պատճառով Հայաստանը հետ է քաշում իր զորքերը, եւ ես փորձեմ հասկանամ, թե որտեղ է տեղի ունեցել այդ կադաստրային սխալը։ Արդարադատության նախարարությունը, որի նախարարը երեք չեկավ, ուզում ենք հասկանանք, այդ որտեղ է պարզվել, որ կադաստրային թղթերի մեջ սխալը տեղի ունեցա։ Լավ, այդ սխալը մի հատ ֆիքսեիք, մի հատ ուղեիք։ Ձեր կառավարության աշխատակազմի ղեկավարն ասում է, հա, մենք դրա համար դիմել ենք դատախազություն, մի հատ պարզեք, հետո այդ քաշեիք։ Լսեք, իրանք իրանց ասացին հաստում են, մենք ձեն չենք անում։ Գիտեք ինչ հատ տեղի ունենում։ Այն ոնց որ գալերի առաջնորդ բրայնոսը թուրը գցեց, ասես, վայ պարտվացին, այդ է տեղի ունենում, որովհետև Ադրբեջանի եւ մեր համաձայնությունը նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է։ Հիմա նայեք, դրանից հետո քանի զիջում Ադրբեջանը պահանջել եւ ստացել, քանի զիջում ենք մենք պահանջել եւ ստացել, որևէ բան չի եղել։ Ես այսքան ձախողում նշեցի, մի հաջողություն դուք նշեք, ասեք, այ մեր 23 թվականի քաղաքական արդյունքում այս հաջողությունն ենք արձանագրել։ Պարոն Խաչատրյան, առանձին վերցրած կարող լավ հնչի է, բայց երևի մենակ այդ ամենուց տեքստ ասեք, որ հիմա հակաճառելու հնարավորություն չլինի։ Նայեք, հիմա դուք նայեք,
դուք ասում եք թվեր են եւ արդյունք չկա, ծրագիր չկա։ Ես է հիշողությունս ինչ չի դավաճանում, դուք ներս մտակ այն պահին, երբ որ ես արդեն ավարտում էի ելույթս։ Լսեք, ես կոնկրետ բաներ եյա, որ ավարտեք, ասեք, ես էլ պատասխանեմ ձեր հարցին, պարոն Խաչատրյան։ Ես ահագին ժամանակ հատկացրեցի կոնկրետ արդյունքներ թվարկելով։ Օրինակ, սենց հիմա նույնիսկ թղթերի մեջ չնայելով, ասում եմ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ առանց վիզայի ռեժիմ, ասում եմ Լյուքսեմբուրգում Հայաստանի գրաբանի ներկայացության գրասենյակի բացում, սա արդյունքա թե թիվա, ասում եմ դեպիցով ելք չունեցող երկրների նախարարական համաժողով Երևանում, սա արդյունքա թե թիվա, ասում եմ Միացյալ Թագավորության հետ ռազմավարական երկխոսության ձևաչափի հիմնում, սա թիվա թե արդյունքա, ասում եմ Եվրոպական Միության հետ անվտանգային այդ ձևաչափի հիմնում երկու հանդիպում, սա արդյունք, երկուսը թիվը անշուշտ, բայց մեջ հաշվով սա արդյունքա չէ, ավելի քանդի։ Ասում եմ Եվրոպական Միության մշտադիտարկման քաղաքացիական առաքելության մանդատի ընդլայնում, սա էլ ոնց որ թիվ չի, չէ։ Պարոն Խաչատրյան, արդյունքա, եւ այդ կայունությունն էլ այդ մանդատի արդյունքա, ինչ որ առումով հիմա, ես իհարկե գիտեմ, ես չեմ խոսափում խոսակցությունից, թե դուք ինչ նկատի ունեք, ձեր համար մենակ հետ կա, մնացածը չկա։ Ասում եմ Սաուդյան Արաբիայի թագավորության հետ դիվանագիտական հարաբերության հիմնում, որոնք ձեր կառավարությունները նախկինում ձեր մասնակցած փորձել են եւ չի ստացվել, էլի արդյունք չի փաստորեն թիվա։ Դուք իհարկե նկատի ունեք մի ուղղություն, Հայաստան-Ադրբեջան գործընթաց եւ Լեռնային Ղարաբաղը։ Ստեղ էլ չեմ խոսափում խոսակցությունից։ Ասում եք, ես հատուկ մեջբերում արեցի, գրեցի, որ չմա, ով ուզում էր լիներ նույն արդյունքներ դինելու ընդեղ, հա, ես էլ երևի նոր ձևա քողարկելու են հեղաշրջումը, որին ձեր ուժը մասնակցում էր ընդեղ։ Ես հիշում եմ այդ շրջանում, երբ որ մենք ասում էինք, որ պետք է գնալ, երկխոսել, հասկանալ, ինչ զիջումներ կարան արվեն, ինչ փող զիջումներ կարան արվեն, ինչ լուծումներ կարան լինեն, որոնք անշուշտ ցավոտ են պատերազմից հետո, հա, ձեր մասնակցությամբ ընդեղ բանը, խորհրդարանը բաներ ունեն, ծովիստով Լեռնային Ղարաբաղի մասին բանաձևեր ընդունում, հրճակում, հենց մենք պայմանավորում ենք ինչ-որ բանակցության մասին, մենք պայմանավորում ենք ինչ-որ հանդիպում, ձեր մասնակցությամբ ընդեղ ջրվում էր այդ հանդիպումը, եւ վերջում էլ արեցիք, ամեն ինչ ջրեցիք, ամեն ինչ փչացեցիք, վերջում էլ հերիք չէր, ասեցիք այս ղեկավարությունը բանա, հանձնողականա, հեղաշրջում արեցիք, բերեցիք ուրիշ ղեկավարություն, որը երկու օրվա ընթացքում լուծարեց այդ միավորը, ստորագրեց թուղթ, որ լուծարեց, մեղադրել եք ուզում, ուրեմն լավ իմացեք, ձեր անմիջական եւ ձեր ուժի անմիջական մասնակցությունը այդ արհավիրքի մեջ շատ հյութալի, ուժեղ, մարմնեղ եւ նյութական եւ անշեղելի էր։ Ես նաև, դուք խոսում էիք, ես մտածում էի հնդացս, լավ վերջ ես քաղաքական ուժը, ինքնա հայեցման ինչ-որ բան ունի, գիծ կարողանում է դրսևորել, հետո հիշեցի, որ եթե դուք չէ, ապա նախկինում ձեր քաղաքական ուժի զանազան հեղինակավոր մարդիկ արել են այդ պրոցեսը, ցավոք սրտի էլի ահագին արհավիրքներից հետո, բայց արել են եւ եկել են շատ կոնկրետ եզրահանգումների։ Ես չմեջբերեմ, երևի ինքներդ գիտեք ինչ նկատի ունեի։ Բան Միրզան, արդյունք քալիս հնանիս, թե արդյունքը ոնց է սահմանում, այդ ոնց որ հիվանդը գնա բժշկի մոտ, ասի բժիշկ բուժի, այս մարդը դեղ տա, բայց հիվանդը չառողջանա, հիմա դուք ասեք, բայց ես դեղ եմ տվել, դա արդյունք չի, լավ ստորագրել եք, այսքան բրիտանացիների հետ փաստաթուղթ եք ստորել, շնորհակալություն, լավ եք անել, բրիտանացիք ասել են, ադրբեջանցիք, եթե դուք հայելային հետ չքաշվեք, Հայաստանի վրա շարունակեք ճնշում գործադրել, մենք կմիջամտենք եւ հայկական լեռներում կհայտնվեն անգլական նավերը, չէ՞ կարել, այսինքն թղթերը նյութականացված արդյունքի չեն հանգեցնել։ Ասում եք դիտորդներ այդ եվրոպացիների հետ որ խոսում ես, իրանք են ասում, սա անվտանգային գործ չի, սա անվտանգային առաքելություն չի, լավ
Եթե դրան է գնում, բացենք այն հանդիպումների ժամանակ, որ խոսվում են։ Հիշում եք ոնց էիք հիմնավորում ձեր կուսակցության, ձեր կառավարության ղեկավարը, ոնց էր հիմնավորում դիտորդների մուտքը Հայաստանի Հանրապետության սահմաններ, որովհետև Ադրբեջանը կարծում է, թե Հայաստանն ու Ռուսաստանը պատասխանում են Ադրբեջանի վրա հարձակվեն, դրա համար մենք ևրադիտորդներ ենք բերում, որ սաղ ասեն վայ-վայ զգուշ եղեք։ Այդ եվրոպացիներին պատում է, սկսում են ծիծաղալ։ Հասկանում եք, չէ՞ որ դա սուտ է։ Սուտ է, եթե դա տենց, հենց հիմա գնանք մի հատ փորձենք այդ ևրահարակելության ղեկավարին ասենք, ասենք այս հենց է, Հայաստանի ղեկավարությունը ձեր մուտքը հիմնավորել։ Անվտանգային այս բաների մասին եք խոսում, պարզ է, չէ՞ որ այդ European Peace Facility-ից մի փամփուշ դեռ չի եկել։ Չի եկել, որովհետև այնտեղ առնվազն 3 երկիր, առնվազն 3 երկիր վետո կդնեն այդ ամեն ինչի, այսինքն դուք համաձայնագրեր եք ներս բերում, մեջ բերում, որոնց նյութականացումը չկա, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնմխելիությունը, անխոցելիությունը, անխախտելիությունը չի մեծացել, ընդհակառակը մենք դարձել ենք ավելի խոցելի։ Երկրի ներողություն, կառավարության ղեկավարը գնում ասում է, թե չտանք կռիվա լինելու, ձեր կուսակցության ներկայացուցիչները խորհրդանում էր դրան էլի ապակառուցական քաղաքականություն գնանք, այսքան կոպիտ ասած իրանք պահանջում են, եթե մենք էլ պահանջենք կռիվ կլինի։ Մեր դիվանագիտությունը չի կարողացել Հայաստանի Հանրապետության անվտանգային մակարդակը բարձացնի, չկա այսօր մի պետություն, որը ասում է, կասի ես պատրաստ եմ երաշխավոր հանդիսանալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված համաձայնության, դա ի դեպ Ադրբեջանի պահանջն է, իրանք են դա պահանջել, հրապարակավ են ասել, որ դա մեր եւ Հայաստանի գործն է։ Նույն Բրիտանիայի մասին եք խոսում, 6 լրատվամիջոցի հետ Փաշնյանի հարցազրույցը, կարծեմ Guardian-ի թղթակից ասում է, 30 միլիարդի ինվեստիցիա կա բրիտանական Ադրբեջանում, դուք դիմելու եք Ադրբեջանի նկատմամբ, որ Բրիտանիան պատժամիջոցներ կիրառի, ի՞նչ պատասխան եք, մի խառնվեք խաղաղությունը մենակ մեզ է պետք, հասկան ակնհայտ է, որ այս ձեր վարած արտաքին քաղաքականությունը գոնե այդ ճակատում ձախողված խաղաղությունն է անում, Ռուբեն Ռուբինյանն է անում, հասկան ազգային ժողովն է անում, շատ հետաքրքիր է, մի կողմից թուրքական դիվանագետ, մի կողմից այս կողմը կնստի, այնտեղ չէիք նստի բնակ։ Հարց է գալիս, չէ՞ դու ո՞նց տեղի ունեցա, դե դու կարեք, ո՞նց է տեղի ունենում, որ մեր Գրիգորյան, հա, հա, եւ ամփոփելու հետ կապված Արցախի հարցը, այնտեղ հեղաշրջում չի եղել, Արայիկ Հարությունյանը ինքը ձեռնը լվացել, մի կողմ էր քաշվել, եւ իր հայտարարությունները կային, որ Հայաստանը իրավունք չունի որևէ բան բանակցելու, որը Ադրբեջանի կազմա թողում Արցախը, իր ժամանակա դա տեղի ունեցել։ Եվ երկրորդը, չմոռանանք, որ Արցախի, ու նոր չեմ էլ ուզում ասեմ, որովհետև քաղաքական փոփոխություն չի եղել, իր ժամանակ համաձայնություն ձեռք բերնվեց, երկու մեքենա ստեղից գնա, մի մեքենա ակնայից գնա, բայց դա ակնելևաբար չէր բավարարում ոչ ձեզ, ոչ Ադրբեջանին, որովհետև ձեր քաղաքական ղեկավարը հայտարարել է, Արցախը թոկ է, բա ինքին չէր ասել, աշենիկ թե պավադոկ, պավադոկ, թոք, պավադոկ, դե որ աղշենիկա, պավադոկա, բա պետք է կտրեք, այսքան պատերազմով կտրվեց թոքը, որը դուք ուզում էիք կտրել, մնացածը ինչ ուզում եք ասել, լիրիկայա, ակնհայտ է, ձեր քաղաքական թիմի պահանջը, քաղաքականությունը թոքը կտրելն է, Տիկին Կարապետյանը ձեզնից մոտ նստած, ասում է, Հայաստանը գրավ չենք դնի Ադրբեջանին, բա պետք է հանենք, չէ, Հայաստանը պատանդ չի մնա Արցախի համար, բա պետք է հանեք այդ ամեն ինչը, ինչ որ տեղի ունեցավ ձեր քաղաքական քաղաքականության նյութականացումներ, մնացած էլ եմ ասում, գեղեցիկ կատարած խաղեր, որպեսզի հետո կարողանաք մեղադրեք, ասեք, այ Սամվել Շահրամանյանը որ չգար մնար Արայիկ Հարությունյանը, այդ ամեն ինչը տենց չէ լինել, դուք ակնկալում եք, որ հանկարծ Ալևը կհամաձայնվի մի երկիր երկու նախագահ, մի երկիր երկու բանակ, հա։ Պարոն Ռուստամ, պարոն Ներուցյան, պարոն Խաչատրյան, ես տենց ելույթով չեմ անդրադառնալ ձեր ելույթին, որտեվ փաստեր այնքան խոսուն են, ես կոնկրետ հարցեր բարձրացրեցի նախորդիվ, կոնկրետ պատասխան տեղը մի ամբողջ ելույթ լսեցինք գեղեցիկ բառերով համեմված, հիմա ասում եք ԵՄ-ի առաքելությունը ես չի են չի, ԵՄ-ի առաքելության, քաղաքացիական մշտադիտարկման առաքելության տեղակայումից հետո, եթե հիշողությունը ինչ չի դավաճանում, որևէ մեծ հարցակում
Ներխուժում, մի րոպե։ Ներխուժում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, կարծես թե չի եղել։ Սա փաստա, թիվա, ինչա։ Հա, դա հետաքրքիր չէ, դա էլ մեծ հարցակում ես կդժվարանամ բան անել, բայց մեծ հաշվով միջադեպ էր անշուշտ էսկալացիա էր, որտեղ եւ մի վայրում, որտեղ հասանելիություն շատ սահմանափակ էր ունեցել կամ չեն ունեցել։ Մեր արտաքին քաղաքականությունը այս իրականացավեն ինչ որ մեկնաբանությունների կանոն։ Էլի այն վիճակը, այն ծուղակը, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը, հայ հանրությունը, դա մի ծուղակ է, որը դուք կամ ձեր օգնությամբ ուրիշները այդ թակարդը լարել եք տասնամյակներ շարունակ։ Կարող անձամբ դուք, մի րոպե, կարող անձամբ դուք ընդհանրապես չեք էլ գիտակցել, կամ մինչև հիմա չեք էլ գիտակցում, որ դա ծուղակ էր, թակարդ, չգիտեմ ինչ, ինչքանով էր տեղավորվում այս կամ այն տերության։ Այո, ես ձեզ չեմ ընդհատել, էլի պարոն Խաչատրյան, չէ, մի խոսեք, ընդհանրապես, եթե կարելի է, մի խոսեք։ Պարոն Խաչատրյան, արտաքին հարաբերությունը նախ եւ առաջ ինքնատիրապետման ինչ-որ բազային մակարդակ է ենթադրում։ Մենք բոլորս համբերատար լսում ենք ձեզ ընդդիմադիրներիդ։ Մինիմալը, որ ձեզնից պահանջվում է, լրություն պահպանելն է պատասխանների ժամանակ։ Շնորհակալ եմ։ Բայց չեմ հիշում, ուր հասան։ Թուրքական պանջները ոնց որ ասեցիք։ Հա, այդ ծուղակը, որը լարել եք, թակարդը, որը լարել եք, կամ ձեր օգնության ուրիշները լարել են, տասնամյակներ, դա եղել է այդ արտաքին քաղաքականությունը, այն դիրքորոշումները, որը հայտնվել են տարիներով, եղել է, այո, միջոց կանխելու Հայաստանի Հանրապետության իրական ինքնիշխանությունը, սուվերենությունը, անկախությունը։ Այո, դա եղել է շատ քաղցր, բայց այնուամենայնիվ շղթա ապահովելու Հայաստանի իրական անազատությունը։ Նաև խոսեցիք Թուրքիայի պահանջների մասին, որիցով ավելացող Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում ես կարող եմ ասել, որ այդպես բան ընդհանրապես չկա, կա շատ առողջ, իսկապես շատ առողջ երկխոսություն, նաև պայմանավորվածություններ, որոնցից հիմնականները, այո, ցավոք կյանքի չեն կոչվել առայժմ, պայմանավորված այլ երրորդ գործոններով, և մենք պետքա, և մեր ակնկալիքն է Թուրքիայից, որ մեր պայմանավորությունները կսկսեն իրականանալ, մենք պատրաստ ենք շարունակել այս շատ առողջ և նորմալ երկխոսությունը։ Եմ առաքելություն ասեցի արտաքին, լավ, այսքանը, ինչ-որ բաներ էլի կուզեի արձագանքել, բայց թույլ չտվեցի։ Շնորհակալ եմ, պարոն նախարար։ Չէ, պարոն Խաչատրյան, չկա նման ձևաչափ, շնորհակալ եմ, Տիկին Վարդանյան, համեցեք։ Շնորհակալ